Ազգային արխիվի աշխատակիցներն այս միջանցքով հուզված հետո առաջ են անում։ Ճանապարհը տանում է դեպի արխիվի երկարամյա տնօրեն Ամատունի Վիրաբյանի աշխատասենյակ, իսկ տրամադրությունն այդ սենյակում ճամպրուկային է։ Ամատունի Վիրաբյանն աշխատանքից հեռացման ծանուցում է ստացել, աշխատասենյակում նստած սպասում է հանձնման ընդունման ակտ բերեն, ստորագրի, հեռանա, բայց ոչ ոք չի գալիս։ Այս հիմնարկում իմ հեռանալու լուրը ամենաթեթևը ես եմ տանում, ասում է Վիրաբյանը, աշխատակիցներն են շատ ընդվզում։ Ինչ արած, ինչ որ սկիզբ ունի, վերջել ունի, մի օր պետք է վերջնի։ Մի օր, բայց ոչ այսօր ու ոչ այսպես վրթովված են ազգային արխիվի աշխատակիցները։ 83-ից Վիրաբյանի հետ աշխատող Սոնյա Միրզոյանը բացատրում է, չենք ասում 100 տարի տնորեն մնար, բայց երկու ամսից պայմանագրի ժամկետը լրանում էր, թող երկու ամսից էլ գեղեցիկ հեռանար, չվիրավորեին, չպիտակավորեին։ Տիկին Սոնյան անընդհատ զանգեր է ստանում Վիրաբյանի գործընկերներից, ընկերներից։ Հիմա ես Ուկրաինայից ստացա, Մոսկվայից մեր գործընկերները Եվրազիկայում, ովքեր աշխատում են, դրանք բոլորը հետաք, գշերը ասում է Յուրասովը վարչում ագենտստվայի տեղակալն է բանի Ռուսաստանի, արդվան փոխնախարարն է, որը ամիջապես Պուտինին է ենթարկում, նա ասում ամբողջ գշեր չեմ քնել, առավոտ շուտ զանգել, ասում է ես ամբողջ գշեր, ես երեկոյան եմ իմացել Facebook-ից և ես ամբողջ գշեր չեմ կարողացել քնել, ինչ խախտում կարող է Վիրաբյանը անել։ Արդարադատության նախարարության մամուլի խոսնակը հայտարարություններ տարածել Վիրաբյանի լիազորությունները դադարեցնելու պատճառի մասին։ Հայաստանի ազգային արխիվ ՊՕԱԿ-ի տնօրեն Ամատունի Վիրաբյանը հաշվապահական հաշվառումը վարել է այնպիսի խախտումներով, որոնք առաջացրել են հարկի նվազեցում, որի հետևանքով հարկային պարտավորությունները ժամանակին չեն կատարվել։ Ազգային արխիվի տնօրենը բացատրեց, արխիվը պետությունից ստացել է դրամաշնորներ և սուբսիդիաներ, որոնք ԱԱՀ-ով չէին կարող հարկվել։ Նախարարությունն այս մասով առարկություններ չունի, արդեն այսօր հայտարարությամբ արձագանքեց գերատեսչության մամուլի խոսնակը, բայց Վիրաբյանի դեպքում ասում է, այլ խախտումներ էլ կան։ Հայաստանի ազգային արխիվ ՊՕԱԿ-ի դեպքում արձանագրվել է նաև շահութահարկի պարտավորություն և ստուգման ակտով հստակ արձանագրվել է, որի թիվս այլնի խախտվել է նաև շահութահարկի մասին օրենքը, որի հետևանքով շահութահարկի գծով առաջադրվել է 21.369.151 դրամի լրացուցիչ հարկային պարտավորություն։ Ես չեմ կարողանում բացատրել ֆինանսական խախտումը, մենք ոնց կարող ենք կատարենք, որ ամեն տարի համարյա մենք ստուգվում ենք։ Ի պաշտպանություն Վիրաբյանի համախմբված արխիվի աշխատակիցներն ասում են, մարզերից էլ էին ուզում գալ, իրենց սրտի խոսքն ասել, բայց թույլ չտվեցինք։ Կառույցում այս պահին էլ ստուգումներ են անցկացվում։ Գլխավոր հաշվապահը բոլոր հաշվարկները ձեռքին, մանրամասն փաստեր է ներկայացնում, ասում է, թող մասնագետները գան, սեղանի շուրջ նստենք, բացատրեմ ինչն ինչոց է, սա լրատվամիջոցներով խոսելու բան չէ։ Մանրամասն բացատրված է, որտեղից են առաջացել հարկային պարտավորությունները, ինչ ինքը խնդրեմ տեղեկանքները, որոնք տվել են այլ շահագրգիռ մարմինները։ Հիմա եթե ազատում են, Հայաստանի Հանրապետության բոլոր ՊՕԱԿ-ների տնօրենն են, կարող են ազատել կամ դատել։ Ինչու այսպես հապճեպ, մարդուն պատվազուր կանելով հրաման են ուղարկում ազատման։ Միջազգային գործընկերներն ինչ կասեն, անհանգստանում են արխիվի աշխատակիցները, Վիրաբյանի աշխատությունները ցույց տալիս, բանման գիտնականին այդ վերաբերմունքը հարիր է հարցնում են։ Թող բերեն մի մարդ, որին այս երկու ամսում այս մարդը սովորացներ նրբությունները մեր աշխատանքների, ամեն մի դիմումը դա մի մարդ է, ամեն մի դիմումը ճակատագիր է, ինքը թոշակը չստացավ, արդեն ինքը փաստորեն հնարավորություն չունի ապրելու, որ հանկարծ մեկը ասում է չկա այս նյութը, ինքն է սկսում մանգալ։ Ազգային արխիվի 300 աշխատակից պահանջում է չեղյալ համարել հրամանն ու թույլ տալ, որ գոնե մինչև նոյեմբեր Ամատունի Վիրաբյանը շարունակի պաշտոնավարել ու ինչպես իրենք են ասում, պատվով թոշակի գնա։ Ռուզաննա Վարդերեսյան, Էդգար Դավթյան, Լուրեր։